Լավ շրջվեց այս դրվագում Էմսիսը, Մանգա արագորեն գրոհը ձախ եզրով է հիմա զարգացնում Նոան, Միխայիլ Կովալենկո դեպի Տուգանային հրապարակ, Վլադիմիր Ազարով եւ հաշված ռոպեներ առաջ Մորիկոնեն հասավ հաջողության։ Վլադիմիր Ազարով շրջանցում է Ջիմի Բենդին, Մաքսի Մայրովիչ լավ չընդունեց, գնդակը շատ լավ հնարավորություն էր ստանալ։ Ազարով պատնիր վրա է Տուգանայինը Չաբի Օսմենդին, այնտեղ եղավ Հաղթեց երկրորդ հարկում Ազարովը, Մաքսի Մայրովիչ, չի որ իսկապես թիմերը կարելի ասել միմյանց արժանի են կայվել եւ սա արդեն իսկ դիրքային գրոհ է։ Էլիստանո Մանգա մի փոքր ուժեղեր փոխանցումը հասավ գնդակին Սպատարուն, Խիմենեսին շրջանցեց Կովալենկո, Չստկրյուշկովը, Իվու չի ստացվում, Իվուի հարվածը եւ դերակատարություն ունի, ինչ գլխավոր մարզիչն ու մյուս մարզիչը մարզչական շտաբի Էդուարդ Սեմսիս լավ փոխանցում էր Սպատարու եւ գոլ! Դանու Սպատարու եւ 1-0 բացեց հաշիվը Նոան եւ հերթական անգամ այս ֆուտբոլիստը իր գոլը նշում է Քրիշտիանու Ռոնալդուի ոճով, գուցե դա օգնում է ավելի հաճախ գոլեր խփել։ Կրկին ամեն ինչ կառուցեց Վլադիմիր Ազարովը, փոխանցումը կատարեց Էդուարդ Սեմսիսը եւ ինչու էր այսքան ազատ մնացել Դանուս Պատարուն, ոչ մի շանս չթողեց Վարդան Շահատունուն։ Հերթական անգամ այս ֆուտբոլիստը գոլ է խփում Լորին, տեսեք եւս մեկ անգամ այս գրոհը ցույց տվեց Վարդան Շահատունին, որ պետք է փակել, պետք է փակել Սպատարուին, բայց թիմակիցները տեց Ազարով շատ լավ է փոխում գրոհի ուղությունը Դանուս Պատարու, փոխանցում Մայրովիչ, կիսապաշտպանության առանցքային ֆուտբոլիստը, բոլոր գրոհները նրա միջոցով են զարգանում, փոխանցում Տուգանային հրապարակ եւ 2-0 Ռոկաս Կրուշնաուսկաս, երկրորդ գոլը Նոայի կողմից, քիչ առաջ վրիպեց Մայրովիչը, բայց Նոան ի վերջո խփում է երկրորդ գնդակը, սա արդեն շոշափելի առավելություն է Նոայի համար։ Ես սպասեմ կրկնապատկերին Սպատարու Ազարով, լավ խաղարկեցին Անկյունայինը, իսկ գոլային փոխանցումը կատարեց Սոսլան Կագերմազովը, սպասում էր Կրուշնաուսկասը, դարպասածողի հարևանությամբ էր տեղակայվել եւ ստացավ այդ փոխանցումը, զգացվում է, որ սա նախապատրաստված խաղարկում է, գիտեին ֆուտբոլիստները ով որտեղ է տեղակայվել եւ ով որ ուղությամբ է փոխանցում։ Այսպիսի գոլային վերջաբան առաջին խաղակեսի համար Նոան չի հանգստացել, Կագերմազովի փոխանցումը չստացվեց, ցել գուցե ոչ, ուղակի փոխանցում է հետևում Կրուշնաուսկասը, նկատենք կրկին հայտնվել է Նոգոչուկվու Իվու, համար 5 Ջուլիուս Դեյվիդ եւ համար 16 Չաբի Օզմենդի, երկու հարցակվող, համար 29 Միրան Մանասյան, համար 10 Ջոնել Դեսիրե, առաջ է շարժվում Դանուս Պատարուն, բայց միավորների տարբերությունը եւ մենք կտեսնենք շատ թեժ վերջաբան նաեւ համարյա թե չկային, սակայն արդեն 25-րդ րոպեից սկսած կարելի ասել հիմա անզգույշ գործեց Շահատունի, Լորին Նոան է անցնում հակագրոհի, Մաքսիմ Մայրովիչ մտավ Տուգանային հրապարակ, հարվածի պայեր փնտրում, բայց այնտեղ լավ պայքարեց նրա հետ Եուլ, հարվածներ կատարեց հեռու տարածությունից, դեպի Տուգանային հրապարակ փոխանցում է, մեծ աշխատանք կատարում, բայց Լորիում հաճախ նաև միանում է հարցակմանը Ջոնել Դեսիրե եւ Վիմեր Կատի, եւս փոխանցում է հետևում, Մազիերոն հաղթեց երկրորդ հարկում, Ջիմի Բենդ չի կարող էին ավարտվել այս թիմի հաղթանակով, քանի որ 3-ում այդ հանդիպումներից Լորին եղել է հաղթողի կարգավիճակում, հետո բաց թողել հաղթանակը Դանուս Պատարու, Կոելյոն փակեց հարվածի ճանապարհը, գրոհը շարունակվում է Էմսիս, գեղեցիկ գործողություններ, նաև ված երբ իրոք ճնշումը մեծ էր,
Տանուս պատարու, դեպի տուգանային հրապարակ, անկյունային Կրիշկովը ցույց է տալիս, որ ձերքից են քաշում, Կրիուչկով հարված չի հետևում Լորին, դա իր դրական ազդեցությունը թողել է, Անիսետ ուրա, դեպի տուգանային հրապարակ, դեսիր է, հիանալի են համագործակցում խաղադաշտում, ինչու ոչ նաև իհարկե Դանուս պատարու, հանդիպումներում 4 ոչ ոքի և 1 պարտություն գրանցեց, բոլիսները գրոհը ձախ եզր տեղափոխեցին, դեպի տուգանային հրապարակ փոխանցում, Ալեքսիս Ջիմի Բենդ չի հասնում փոխանցել և լավ աշխատանք կատարեց ու գրոհներին էլ ընդվորում լավ է միանում Ալեքսիս Ջիմի Բենդը, ին թույլ չի տվել, թեև Լորին 1-2 անգամ սպառնացել է մրցակցի դարպասին, ուրա, աչ եզրով շարժվում է առաջ, լավ փոխանցում էր, ասրեց վիմեր կատին, դիպչել գնդակին, եվս մեկ հարված, ապան է, ապա լավագույններից մեկն է միանշանակ, ծանկացած խաղում, արնվազն մեկ անգամ, համարյա անհուսալի իրավիճակում է, հրապարակ կամ նրա մատույսներ, դիոգո Կոելիո, ընկնում է այնտեղ Լորին ֆուտբոլիստը, ոչինչ չկաշ, գնդակը դուրս չի գալիս տուգանային հրապարակից, իվերջով ալեց, կարուցողական ինչ-որ բան է պետք մրցակցիտ պաշտպանությունը չեղքելու համար, Ջոել Դեսիրե, վիմեր կատի!